սիրելի եղբայրներ, գիտեք, որ ընտրվել եք Աստծո կողմից։ Մեր ավետարանը միայն խոսքերով չքարոզվեց ձեզ, այլ նաև զորությամբ, Սուրբ Հոգով և կատարյալ վստահությամբ։ Գիտեք նաև, թե ինչպիսի ընթացք ունեցանք ձեր մեջ ձեզ համար։ Եվ դուք նմանվելով մեզ և Տիրոջը, ընդունեցիք խոսքը բազում նեղության մեջ Սուրբ Հոգու ուրախությամբ։ Օրինակ, հանդիսանալով բոլոր հավատացյալներին, որոնք Մակեդոնիայում և Աքայայում են։ Ձեզնից հնչեց Աստծո խոսքը ոչ միայն Մակեդոնիայում և Աքայայում, այլև առաստված ձեր ունեցած հավատը սփռվեց ամենտեղ, այնպես որ մեզ պետք չէ մի որևէ բան խոսել այդ մասին, քանի որ մարդիկ իրենք իսկ պատմում են մեր մասին, թե ինչպես եղավ մեր մուտքը ձեր մեջ և թե ինչպես կուրքերից դարձակ առաստված, ծառայելու համար կենդանի և ճշմարիտ Աստծուն և սպասելու երկնքից նրա որդու գալստյան, որին հարություն տվեց նա մեռելներից, Հիսուսին, որ պիտի փրկի մեզ վերահասպարկությունից։ Սիրելի եղբայրներ, գիտեք, որ ընտրվել եք Աստծո կողմից, մեր ավետարանը միայն խոսքերով չքարոզվեց ես, այլ նաև զորությամբ, Սուրբ Հոգով և կատարյալ վստահությամբ։ Գիտեք նաև, թե ինչպիսի ընթացք ունեցանք ձեր մեջ ձեզ համար։ Ուրեմն, ավետարանի քարոշչությունը չափազանց կարևոր է, երբ որ այն զորությամբ է, Սուրբ Հոգով և կատարյալ վստահությամբ։ Այսօր բազմաթիվ մարդիկ քարոզում են, բազմաթիվ եղանակներով քարոզում են, հաստատում են մարդկանց իրենց կենցաղավարության մեջ, սովորեցնում են խորամանկություն անել թվային հաշվարկների մեջ, հոգեբանորեն լուծումներ գտնել իրենց նեղված իրավիճակներին, թողանեն, բայց արդյոք այդ մնայուն արժեքն է, որը որ Պողոս Առաքյալն է ասում, զորությամբ, Սուրբ Հոգով և ճշմարիտ վստահությամբ։ Զորությունը գալիս է Աստծուց։ Պողոս Առաքյալը ուզում է ցույց տալ թեսաղոնիկեցիներին, որ ես չեգա ինձնից ինչ-որ մի բան ձեզ ասելու։ Պողոս Առաքյալը ասում է, որ ես զորությամբ եմ եկել, այն զորությամբ, որ Աստված է ինձ տվել։ Երբեմն մենք բան ենք ասում դիմացինին և դիմացինը չի ուզում ընդունել, որովհետև հիմքը ճիշտ չէ մեր, ում կնիքն ենք կրում։ Քրիստոսի կնիքը շատ կարևոր է։ Այն խոսքը, որ մեր բերանից դուրս է գալիս, պետք է զորություն ունենա, և այդ զորությունը անձնային չէ։ Այդ զորությունը աստվածային զորություն է։ Հետևաբար, եթե մեկը մարգարե է Թեսաղոնիկեում, եթե մեկը ուսուցիչ է, մեկը բժշկող է, զորություն պիտի ունենա, որ բժշկի։ Եթե չունի այդ զորություն, ուրեմն սուտ է, պետք է քննել այդ հոգին, ինչպես որ Պողոս Առաքյալն է ասում։ Մեր շարքերում էլ շատ-շատ մարդիկ մոտենում են ինձ, ասում են, ես մարգարե եմ, Աստված ինձ ուղարկել է, որ զգուշացնեմ ձեզ, որ այսինչ բանը կա։ Հա, եթե մարգարե ես և ունես այդ զորությունը, փառք Աստուծո, բայց դեռ հարց է, որովհետև քննելիք կա, բա որ դու ինքդ խապեության մեջ ես, բա որ դու ինքդ խապված ես, ինչով պիտի ապացուցես դա, Սուրբ Հոգին է գալիս, Պողոս Առաքյալի ասած, երբ որ Աստված մարդու հետ է, մարդը ինքը զգում է դա, և դիմացինն էլ զգում է Աստված այդ մարդու հետ է, որովհետև էլի եմ ասում, սկսյալ խաղաղությունից վերջացրած արդաքինով, խոսքով, հանգստությամբ, մեր բարերով ասած, իր արդակին աուրայով, այն էներգետիկ դաշտով, որ մարդու վրա ազդում է, ամեն ինչը խոսում է նրա մասին, որ Աստված կա այդ մարդու մեջ, որովհետև Աստված խոսում է մեզ հետ տարբեր մարդկանց միջոցով, և մենք ինքներս զգում ենք, երբ որ ուզում ենք զգալ դա, ուրեմն պետք է այդ Սուրբ Հոգին զգալ, Սուրբ Հոգին ապրել, տեսնել, մենք չենք անդրադառնում Սուրբ Հոգուն շատ, որպես Աստված, և սխալվում ենք, որովհետև Սուրբ Հոգին ինքը Աստված է, և երբ որ մենք սկսում ենք Սուրբ Հոգուն խնդրել, որ մեր հոգևոր աչքերը բացի, մենք սկսում ենք հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում Սուրբ Հոգի, ով է նա, Սուրբ Երրորդության երրորդ անձը, նա է մեզ կյանք տալիս և հնարավորություն տալիս ճանաչելու կյանքը, այնպիսին ինչպիսին, որ Աստված կուզեր, որ բացվեր մեր առջև։ Ուրեմն զորությամբ, Սուրբ Հոգով և ճշմարիտ վստահությամբ։ Ուրեմն Պողոս Առաքյալի վստահությունը ճշմարիտ վստահություն է, որովհետև ինքը չի ուզում իր անձնայինը, այլ Աստծո փառքն է փնտրում այդտեղ։ Իր վստահությունը իր քարոշչության մեջ Հիսուսի համար էր, որ Հիսուսը հաստատվի այնտեղ, որովհետև ուշտ է շուտ, եթե ստում է, պիտի բացվեր դա։ Գամաղիելը կանգնեց քահանայապետերին և մնացածին, ասեց, լսեք, եթե սուտ է,
ինքն իրեն կորելու է, չի մնալու մեր մեջ։ Նա հրեական վստահություն ուներ կամաղյելը։ Հիմա ասում է, եկեք այս երեք առաքյալներին բաց թողնենք Հիսուս Նազովրեցի կոչվածի, որովհետև եթե սուտ է իրենց քարոշությունը, Հիսուսն էլ կմոռացվի, կգնա, ոչ մի բան չի մնա։ Ինչի՞ եք իզուր պարտք վերցնում ձեր հոգու վրա, այս մարդկանց ձերպակալում եք, ժողովուրդն էլ կարող է հանկարծ խժդժոցի մեջ ընկնի։ Եվ լսեցին իրեն, բաց թողեցին, մինչև այսօր փառք Աստուծո, քրիստոնեությունը շարունակվում է քարոզվել։ Հասկանում եք, այսինքն վստահությունը և ճշմարիտ վստահությունը շատ կարևոր է։ Եվ դուք նմանվելով մեզ ընդունեցիք խոսքը բազում նեղության մեջ Սուրբ Հոգու ուրախությամբ։ Այստեղ պարադոքս կա, սիրելիներ։ Պատկերացրեք, ես նեղության մեջ եմ և ուրախության մեջ եմ։ Ո՞նց կարող է նման բան լինել։ Եթե նեղված եմ, նեղված եմ, վերջ։ Չի կարող այդ նեղության մեջ ուրախություն լինի։ Չեմ կարող ես սոված լինել և ուրախ լինել։ Չեմ կարող ես բանդարկված լինել և ուրախ լինել։ Չեմ կարող հալածվել և ուրախ լինել։ Բայց Պողոս Առաքյալն ասում է, բազում նեղության մեջ Սուրբ Հոգու ուրախությամբ էիք ընդունում խոսքը։ Պողոս Առաքյալը երկու հիմնական վիճակներն է ներկայացնում մարդկային կարգավիճակի։ Նեղություն արդակին, մարմնական, և Սուրբ Հոգու ուրախություն հոգևոր։ Ուզում է ասի, որ որքան էլ մարմնապես նեղված էիք, որտեղ հալածվում էիք, որովհետև անընդհատ ձեր ետևից էին ընկած, թե հրյաներն էին հալածում, թե հեթանոսներն էին հալածում ձեզ, բայց Սուրբ Հոգով ուրախ էիք, որովհետև խոսքն էիք ընդունում։ Այստեղ նաև սկսվում է դասակարգումը. մենք ինչ ուրախության կարիք ունենք։ Արդյոք կուզենք եկեղեցին մեծ լինի, նստարանները լավ լինի, դրա համար գնանք եկեղեցի, թող մեր մարմինները հանգիստ լինեն, թե պիտի գնանք եկեղեցի, որպեսի Սուրբ Հոգու ներկայության ուրախությունը ապրենք։ Ուրեմն մենք երբեմն մարմնին ավելի շատ կարևորություն ենք տալիս։ Մենք ուզում ենք մարմնապես ուրախանանք։ Մեր Հայաստանի մի ստվար զանգված, որ չարաբաստիկ ասեմ, չգիտեմ, ինձ համար տհաճ եղանակով հայտնվել է ինչ-ինչ հարանվանական վիճակների մեջ, կարգավիճակների մեջ, սովորում են այդպես. Փարաբանենք տիրոջը, որ ինձ համակարգիչ տա, խնդրենք տիրոջը, որ ինձ հեռախոս տա։ Թվում է, թե ուղղակի մարմնական հանգստությունը արդեն երաշխիք է այն բանի, որ Աստված բնակվում է իրենց անձերի մեջ։ Բայց չէ՞ որ այդ մարմնական սուտ թվացյալ հանգստությունը Սատանան էլ կարող է ստեղծել մարդու կյանքի մեջ, մարդուն խապելու համար, գցելու համար այն իրավիճակի մեջ, որ կոչվում է Աստուծո հեռացում։ Չէ՞ որ այդ նյութականը պաշտելով, նյութականի հետ կապվելով, մենք մոռանում ենք հոգևոր ապրումը Աստծո ներկայության։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, դուք չնայած Թեսաղոնիկեցիներ, նեղության մեջ էիք մարմնական, բայց հոգևոր ուրախություն ունեիք, որտեղ խոսքն էիք ընդունում։ Տեսեք, ինչքան կարևոր է Աստծո խոսքը ճշմարիտ ընդունելը։ Մենք չենք կարևորում Աստծո խոսքը, մենք կարող է առավոտվանի ծիրիկուն ամբողջ մեր տան հոգսով նստենք, ելնենք և կես ժամ ժամանակ չտրամադրենք Սուրբ Գիրքը կարդալու, որպեսզի Աստծո խոսքը հասկանանք։ Ուրեմն, սիրելիներ, խոսքով հաստատվելու կարիք ունենք, աստվածային խոսքով հաստատվելու կարիք ունենք, և այդ խոսքն է, որ մեզ բերում է հոգևոր ուրախություն։ Դու ինչքան հոգևոր ուրախություն ունես, այդ քո հոգևոր ուրախությունը ծառայելու է քո մարմնին նաև։ Երբեմն հոգին, երբ որ առողջ է, մարմնի հիվանդությունն էլ դադարում է գոյություն ունենալ։ Մա մենք ինչի համար ենք բժշկության աղոթք անում, որպեսզի մարդը նախ և առաջ հոգևոր կյանքի մեջ հաստատվի։ Ուրեմն, որքան էլ մարմնով նեղության մեջ ենք, Սուրբ Հոգու ուրախությունը ներսից մեզ աշխատացնում է, մեզ տանում է դեպի ճշմարիտը, մեզ տանում է դեպի լավը, բարին, որը որ Աստվածը հաճույք է։ Եվ Պողոս Առաքյալն էր դեր ասում, ասում էր, դուք ընդունեցիք Աստծո խոսքը չնայած նեղության մեջ, բայց Սուրբ Հոգու ուրախությամբ։ Եվ շարունակում է ասում, այն աշճանի էր տարածված ձեր համբավը, այսինքն ձեր այդ ոգևորությունը, ձեր ընկալելու այդ վիճակը, քարոշչությունը, որ հասավ մինչև Մակեդոնիա։ Գիտեք ինչի Մակեդոնիա ասաց։ Մակեդոնիա, որովհետև Մակեդոնիան Ալեքսանդր Մակեդոնացու հիմնած երկիրն էր, մարդ, որ իր ամբողջ կյանքը պայքարեց, մարտնչեց, աշխարհներ գրավեց, որպեսզի ամբողջ աշխարհը իրեն աներ, ամբողջ աշխարհը մեկ ամբողջություն դարձներ,
այսինքն մակեդոնացու նման անձը, որ Մակեդոնիան ստեղծեց, հիմնեց, աշխարը գրավեց, այսօր այդ Մակեդոնիայում խոսում են ինչ-որ մի փոջուրիկ համայնքի մասին, որ Քրիստոսին է ընդունել։ Քրիստոս մի համեստ Պողոս Արաքյալով Թեսաղոնիկեցիներին 3 ամիս քարոզելուց հետո կարողացավ հասցնել այն կարգավիճակում, որ Մակեդոնիան վարակվեր դրական իմաստով։ Եվ նա այստեղ ոգևորում է Թեսաղոնիկեցիներին, ասում է Մակեդոնիայում, եւ ոչ միայն Մակեդոնիայում, դուք ինչից եք խաբար, ասում է, Աքայայում էլ են խոսում ձեր մասին, եւ լավ են խոսում, ոգևորված են խոսում, այսինքն դուք դարձել եք օրինակ։ Տեսեք, սիրելիներ, երբեմն մեր հավատքը, մեր ոգևոր կյանքը, որքան էլ տկար լինի, որքան էլ հիվանդ լինի, երբեք մի վախեցեք վկայելու դրա մասին։ Երբեք մի վախեցեք ներկայանալու որպես ոգևորական, երբեմն որպես հավատացյալ, Քրիստոսի հետևորդ։ Մարդիկ կան, որ ինձ եկեղեցում տեսնում են շատ գեղեցիկ ձևով, ասում են օրհնեցեք Տեր Հայր, բայց որ դասում տեսնում են, չգիտես ինչի լարված, ասում են բարև ձեզ Տեր Հայր։ Ես որպես քրիստոնյա հավատացյալ վկայում եմ այն մեկի մասին, ով ինձ դարձրել է այդպիսին, Քրիստոս, որտեղ ուրիշտեղ Պողոս Արաքյալն ասում է, դուք այլևս չկաք, Քրիստոսի հետ մահացաք, Քրիստոսի հետ էլ հարություն արաք, այլևս Քրիստոսն է ձեր փոխարեն։ Ուրեմն ի՞նչն է մեզ խանգարում վկայելու այդ Քրիստոսին։ Մարդկային ամոթը, տկարությունը, երկմտանքը։ Հետևաբար Պողոս Արաքյալն ասում է, «Իս ի՞նչ է կարել դուք, Թեսաղոնիկեցիներ»։ Մակեդոնիան է խոսում ձեր մասին, Ակայան է խոսում ձեր մասին։ Եվ դուք ուրախացեք, ոչ թե հպարտացեք, այլ ուրախացեք, որ Աստված ձեր միջոցով էլ քարոզվեց։ Պողոս Արաքյալն էլ ուրախանում էր, որ իր զավակը Թեսաղոնիկեի եկեղեցին արժանացել է քարոզելու, կարողացել է դառնալ քարոզչական միջոց Քրիստոսին, նաև Ակայայում եւ Մակեդոնիայում։ Թե ինչպես եղավ մեր մուտքը ձեր մեջ, ասում է, այդ ամեն ինչը դուք գիտեք։ Եվ թե ինչպես կուրքերից դարձակ առաստված ծառայելու համար կենթանի եւ ճշմարիտ Աստծուն, եւ սпасելու երկնքից նրա որդու Գալստյանը, որին հարություն տվեց նա մեռելներից, Հիսուսին, որ պիտի փրկի մեզ վերահաս բարկությունից։ Ուրեմն Պողոս Արաքյալը մի շատ կարեւոր բան է ասում, ասում է, դուք գիտեք, թե դուք ինչպես եք դարձի եկել։ Նրանց հիշեցնում է իրենց նախկին կարգավիճակը։ Երբեմն մեզ պետք է, մարդիկ գալիս են խոստովանության, չէ՞, ես խոստովանվում եմ իմ մեղքը, հետո անցնում է ժամանակ, կարող եմ ասեմ, բայց այդքան խոստովանվում եմ, իմ մեջից դուր չի գալիս, մի տեսակ ես անտատ, երբ որ հիշում եմ, նեղ սրտում եմ, ինչի է դա, ի՞նչն է պատճառը։ Այո, խոստովանվում ես, որպեսզի Աստծո առաջ ներվի, քավվի, սրբվի քո մեղքը, բայց քո հիշողության մեջ թողնում է Աստված մնա այդ մեղքը, որպեսզի անընդհատ քեզ համար նա դառնա զգուշացնող նշան, զգուշացնող նշան, որ չկրկնես նորից նույն բանը։ Ուրեմն Պողոս Արաքյալը եւ սիրում է Թեսաղոնիկեցիներին, եւ այդ սիրո մեջ ուզում է հասկանալ, որ մի մոռացեք, թե դուք որտեղից եք եկել, ով եք դուք, որբիսի ավելի շատ ոգևորվեք ձեր հավատքի մեջ, մի մոռացեք, թե ինչ ընկած կարգավիճակից դարձակ Քրիստոսին, հեթանոսների վիճակից վերադարձակ ճշմարիտ Աստծուն պաշտամունքի ավետարանական առագի նմանությամբ։ Մենք հասկանում ենք, որ Երիկովի կարգավիճակը այլևս մերը չէ, և ուրախանում ենք Երուսաղեմ լինելով։ Ուրեմն Թեսաղոնիկեցիներին Պողոս Արաքյալն ասում է, մի մոռացեք, դուք շատ լավ գիտեք, իմ քարոշչությունն էլ, իմ կրած տանջանքներն էլ ձեր մեջ, ձեր կարգավիճակն էլ որպես հեթանոս, բայց հիմա այլևս դուք կենդանի Աստծուն եք ճանաչում, ուրեմն մի շեղվեք այդ ճանապարից, որովհետև հասկացել էր, որ մի բան այն չի, սկսել են ինչ-որ շեղվել, Գալստյան շուրջ սկսել են մտքեր նոր-նոր հորինել, մեկը սկսել ասել, Պողոս Արաքյալին չհավատակ, կարևորը հիմա մենք սենց լավ կազմակերպենք, ինչ որ պետք է ստեղ։ Եվ Պողոս Արաքյալն ասում է, մի մոռացեք ով եք, և ում միջոցով ով եք, Հիսուսին, որ պիտի փրկի մեզ վերահաս բարկությունից, զգուշացնում է, ուրեմն տեղեր կա, որ մենք պիտի հիշենք այդ բարկության մասին։ Մենք պիտի հիշենք ոչ թե Աստծո բարկության մասին, այլ այն բարկությունը վերահաս, որ մեզ կհասնի, եթե մենք շարունակենք մնալ մեղքի մեջ։ Բայց Հիսուսին ասում է, մի մոռացեք, որ ձեզ կփրկի այդ բարկությունից վերահաս։ Ուրեմն քանի մենք մեղքի մեջ ենք, արժանանալու ենք այդ վերահաս բարկությանը։ Բայց երբ որ հիշում ենք Հիսուսին, վերջ, բարկությունից ազատվում ենք։ Դրա համար մեզ շատ կարևոր է Հիսուսի ներկայությունը պահել մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ,
որպեսզի անընդհատ իրեն հիշելով հիշենք մերով լինելը եւ իրենով մենք ով ենք դառնում։